Բարև ձեզ, եթերում վերելք հաղորդաշարն է։ Այսօրվա թողարկումը, որը էլի առնչվում է մեր բարդ իրականությանը, ես վերնագրել եմ այսպես բազմությունից համայնք ստանալ։ Նախ համայնք ստանալ, հիմա Յուրի հետ կբացատրենք դա ասելով ինչ նկատի ունենք, ինչ արժեքներով, դա հաջողվելուց հետո արդեն անցնենք ազգ ստանալուն։ Բայց նախքան Յուրին ներկայացնելը եւ բուն թեմային ասելը մի կարճ նախաբան։ Ես վերջին թողարկման ժամանակ ներկայացրել էի մի վերլուծություն, որը կոչվում էր «Փրկել ազգը», իմ դիտարկումներն էին ներկայացրել, արձագանքներ եղան, այդ թողարկման հիմքը հետևյալն էր, որ ինչ կարող են անել ազգակիրները, որոնք սոսկալիորեն քիչ են մեր իրականության մեջ, եւ ահա այդ Facebook-յան օգտատերից Սերոբ Ալեքսանյանը արձագանքել էր, գրելով, որ քիչ չեն, ուղղակի համախմբված չեն միասնության շուրջ։ Եթե մեկը կարողանա ազգին համախմբել, միասնությունը կգործի, եթե ոչ, երբեք։ Եվ ես իրեն ասել եմ, որ վերելք հաղորդաշարը ջանում է նպաստել համախմբման գործին, եւ Սերոբյանը մի հետաքրքիր դիտարկում արեց, որը ես հիմա ներկայացնում եմ։ Պարոն Բեբանյան, ցավոք ձեզ նման մարդիկ չունեն տասնյակ հազարավոր հետևորդներ։ Եթե լինեին, ապա ձեր բացատրությունները եւ լուծումները ի կյանքի կդնեինք ազգի համախմբման։ Այսինքն ինքը տխրությամբ արձանագրում է, որ կա լուծումներ, իրավիճակի բացատրություններ, որը անհրաժեշտ էր, որ ուներ տասնյակ հազարավոր հետևորդներ, բայց եթե նայեք, ասենք դժվարությամբ մի քանի հարյուր է գտնվում։ Սա եւս փաստում է այն, որ իսկապես ազգակիներ եթե շատել են, մի քանի տասնյակ հազար, ըմբռնողների քանակն է քիչ։ Սա ես ասել եմ, սա մեր Աքելիսյան գարշապարն է։ Վերելքը առաջարկում էր որպես երկազգի փրկության միջոց այս պարկային բազմությունը, որ կա Հայաստանում, որին կոչում ենք հայ ժողովուրդ, տարբեր շերտեր են եւ որոնք այսպես ոչ նպատակ կա, ոչ արժե համակարգ կա, ոչ համախմբում կա, անգամ նույնիսկ թշնամաբար տրամադրված շերտեր են, վերելք հաղորդաշարը առաջարկում էր ազգակիրներին առանձնացնել, ոչ թե մի անկյուն քշել, այլ ասենք համախմբել եւ որոշակի արժեքների հիման վրա ինչ-որ կառույց ստեղծել։ Կարող իրան կոչել համայնք, որը զարգանալով, ասենք, հետո կմեծանար, կընդլայնվեր, իրականություն կփոխեր։ Ու այդ համայնքը ստեղծելուց էլ մենք առաջարկում ենք եւ մեր հին պատմությունը նայել, արդյոք համանման արժե համակարգային վիճակներ ունեցել են եւ նաեւ աշխարհի փորձը։ Գուցե ուրիշներից էլ սովորենք, որ ինչպես են մարդիկ կազմակերպում իրենց կյանքը, նրանցից էլ սովորենք։ Համայնքի հետ կապված ես ձեզ ներկայացնում եմ մի դիտարկում, ապա Յուրին կներկայացնեմ եւ կխնդրեմ այս թեման զարգացնի։ Արտակ Հովսեփյանը իր մի գրառման մեջ հետեւյալն էր գրել. Ելքը մեկն է։ Մենք պետք է ինքնակազմակերպվենք համայնքային մոդելով եւ կորավ մի վայրկյան էլեկտրոնային տարբեր վատն լատ է։ Մենք պետք է ինքնակազմակերպվենք համայնքային մոդելով եւ ստեղծենք ամուր ու հիմնավոր ցանց, որը առավելագույն զերծ է այս դրսի կառավարման ազդեցությունից։ Ես բազմիցս եմ ասել, որ օրինակը միջին արևելյան էթնոկրոնական համայնքների մոդելն է։ Մենք այն ունեցել ենք հազարամյակներով։ Ցավոք, այն օտարամոլությամբ ոչնչացրել ենք 19-րդ դարի վերջին։ Հիմա պետք է վերականգնենք, բայց նորովի ու արդիական։ Առաջին քայլը գտնել ձեր շրջապատում վստահելի մարդկանց եւ ձևավորել առաջնային սկզբնական բջիջներ։ Ես էլ հետևելով Արտակ Հովսեփյանի խորհրդին նայում եմ հեռախոսություն գավ, նայում եմ շրջապատը եւ Էդվարդ Մանվելյանին, որը վաղուց էլ ճանաչում եմ, եւս մեկ անգամ գտա, ինքն էլ այդ թեման բարձրացնում էր, ես հիմա իրեն հրավիրել եմ։ Էդվարդ Մանվելյանը բնակվում է Ֆրանսիայում, շատերը տեղյակ եք, որ ինքը մի շարք գրքերի հեղինակ է, ես ամենայն դեպս տեղյակ եմ, որ մոռացության մոխրի տակից ինքը դուրս է բերում այն հայորդիներին, որոնք այս կամ այն երկրում աշխարհի տարբեր ծագերում գտնվելով այդպես նշանակալի գյուտեր են արել։ Պարոն Մանվելյան, ուրախ եմ ողջունել ձեզ։ Նախ նախաբանի մասին այդ համայնքի եւ հետո ես տեղյակ եմ, որ դուք էլ մտածումներ ունեք հրապարականից։ Խնդրեմ այս մասին մենք զրուցենք։ Սիրով, անկեղծապի ընդհատվեց, հուսով եմ խնդիր չկա, ես ձեր ասած այդ ինչ որ գրառումից մեջ վերում էի կանում, կեսը չլսեցի անկեղծ ասած։
Առաջարկում էր համայնք ստեղծել, էթնոհամայնք, որը Միջին Ասիայում կա, նաև մենք ունեցել ենք, ասում էր ժամանակին, որոշակի արժեքների շուրջ մարդիկ հավաքվում են, ասում էր նայեք ձեր շրջապատ, այդպես մտածողներին գտեք, բջիջները ստեղծեք տարբեր տեղերում, որ հետո կմիացնենք։ Ես վերապատմեմ դες։ Նախ սկսենք ավելի սկզբում արված հայտարարություն չէ, մեջ բերում էր, որ չգիտեմ ով էր գրել, որ պարոն Պեպանյան, դուք չունեք տասնյակ հազարավոր կամ 100,000-ավոր հետևորդներ, հա, այսպիսի արտահայտություններ արել։ Հիմա եթե դուք ունենայիք 100,000-ավոր հետևորդներ, Արցունչյան, ես չէի համաձայնի ձեզ հետ զրուցել։ Ես համաձայն եմ, կներես, ասում եմ, եթե ինձ մի քանի 100,000 մարդ հավանի, նշանակում է ես լուրջ բան չեմ ասում։ Այստեղ տեսեք ժամանակին ենթադրենք 34, 35 կամ 36 թվականներին, հա, ինչ որ հասարակ մի եֆրեյտորի առաջին համաշխարհային պատերազմից հաջողվեց հավաքել աշխարհում ամենամեծ միտինգը, հա, Հիտլերի մասին է խոսքը։ Ես չգիտեմ, ասենք այդ 100,000-ավոր այդպես մարդիկ գնացին Հիտլերի հետևից, բայց հետո նրանց մոտ 80-90%-ը փորձեց ամեն կերպ արդարանալ, որ ինքը կապ չունի Հիտլերի հետ։ Այստեղ ես ավելի շատ գնահատում եմ եւ հետևում եմ արչերի, այսպես ասած, վարդապետությանը, սա վարդապետություն չէ, ճակերտավոր եմ ասում, ինչի համար, որովհետեւ արչերը կանգնում են գետում այսպես հակառակ հոսանքին, հա, եւ ընդամենը հատուկեն ձկներ են կարողանում որսալ, այսինքն այդ հատուկեն ձկներ, որոնք լողում են գետի հոսանքին հակառակ։ Ինձ էլ եթե 100-200 հազարով միանգամից այսպես հետևորդներ լինի, ես YouTube-յան ալիքը կփակեմ։ Կհասկանամ, որ այնտեղ լուրջ ոչինչ չկա։ Ինքը 10,000 էր ասում, 100,000 չի, ասում էր գոնե 10,000 հոգի էս 3 միլիոնից լիներ։ Դեռ մեծ թիվ է։ Հիմա մեծ թիվը, հա, բան չունեմ ասելու, բայց այստեղ կոմունիստական մտածելակերպներ չի աշխատում, որովհետև մեզ քանակը բացարձակ հետաքրքիր չէ, մեզ հետաքրքիր է որակը ցանկացած հասարակությունում, Արցունչյան, ցանկացած հասարակություն։ Մենք եզակի չենք, մենք ոչնչով չենք տարբերվում, անկախ երկրի ժողովրդի ազգության բնակչության թվից, այսինքն կլինի 70 միլիոն, թե 250 միլիոն, թե կլինի 1 միլիարդ, թե կլինի 3 միլիոն, ինտելեկտուալ զանգվածը հասարակության միշտ քիչ տոկոսն է կազմում, միշտ շատ քիչ տոկոսն է կազմում, ցանկացած հասարակությունում է այդպես, այսինքն ցանկացած հասարակությունը միջակությունը մի քիչ ավելի բարձր դիրք է գրավում եւ երբ որ բանը հասնում է ընտրություններին, հա, ազատ, արդար ընտրություններ, այսպես ասած։ Դու ընտրությունները երբ որ ավարտվում են, դու երբ որ նայում ես ընտրությունների արդյունքներին, պատրաստի արդյունքներին, ընտրությունների պատրաստի արդյունքները հասարակության ուղիղ պատկերն են, հավաքական կերպարն են, այսինքն այս մարդկանց տվել ես ընտրության հնարավորություն, 5%, 6% ինտելեկտուալ թիվը շատ մեծ թիվ եմ ասում, ինտելեկտուալ զանգվածը 70%-ը, չգիտեմ, միջակություններ են, այնտեղ կան նաև տոկոսներ, ոնց որ ասում էր մեր այդ սովետական Հարսանիկ Մալինովկայում ֆիլմը հիշում եք, չէ, ասում էր Я не бели, я не красный, моя хата с краю։ Այսինքն ես այդ տոկոսներ կա, որ ոչնչի չեն խառնվում։ Ես մի քանի օր առաջ այդ իմ YouTube-յան իմ ալիքում փորձեցի ինքս վերցանել այդ համայնքային եւ կոլեկտիվ մտածելակերպը։ Մեծ հաշվով սա ոնց որ թե նույն բառն ես ասում, համայնք եւ կոլեկտիվ, հա։ Բայց կոլեկտիվ մտածելակերպն ու համայնքի մտածելակերպը այստեղ բացարձակ կյանքի եւ մահվան պես տարբեր բաներ են։ Եվ սրա համար ես գնացի հետ գտա, կարդացի, ուսումնասիրեցի հարավաֆրիկյան փիլիսոփայությունը, որը կոչվում է Ubuntu։ Այդ Ubuntu-ի փիլիսոփայությունը։ Ubuntu, այո, Ubuntu-ի փիլիսոփայությունը։ Ուրեմն Ubuntu-ն թարգմանաբար նշանակում է ավելի շատ մարդասիրություն։ Ubuntu-ի փիլիսոփայությունը հիմնված է մարդասիրության, այսպես ասած, հիմքի վրա։ Մարդասիրություն ինչպես։ Այսինքն հենց այնպես չես կարող, չէ՞, վեր կենալ ու ասել, գիտես ինչ, եկեք այսօրվանից մենք սիրենք զմիմյանց, այսպես ասած, հա, եթե ինչպես եկեղեցին ասում, չէ։ Սա դաստիարակվում է ցեղի գեների
հետ։ Այսինքն սա ցուցակ չի, որ գրես կպցնես պատին, ասես ենթադրենք իշխանություն եկել է, ինքը լծակներ ունի, այդ իշխանությունը այդ լծակները բանեցնելով ցուցակը գրում է կպցնում է պատերին ժողովուրդ առավոտ շուտով ելավ թող սիրի հարևանին։ Մեղա Աստծո Աստված Հայաստանում լրիվ ուղիղ իմաստով կհասկանան էդի եւ կգնանք էթնիկ բախումների շատ վատ բաներ կլինի։ Կամ էլ ասենք սիրո հեղափոխություն անենք, ինչպես 18 թվին Հա, են ասում։ տենց էլ ասում են, չէ, սիրո համերաշխության, չգիտեմ ինչի, բայց Հեղափոխություն մի բայց կողմ թողենք այս թողեցինք։ գիտես, դու կարծում եմ դու շատ լավ գիտես այդ ֆրանսիական հեղափոխությունից մեծ հեղափոխությունից հետո, որովհետև դա իրոք հեղափոխություն էր, իմիջիալոց մարդկության պատմության մեջ հեղափոխություններ որպես այդպիսին լուրջ հեղափոխություններ շատ քիչ են եղել, շատ քիչ, այդպես մատների վրա երևի թե կարելի հաշվել։ Բայց ֆրանսիական հեղափոխությունից հետո այդ լոզունգը տարածվեց, հա, թե ովքեր են հղանում հեղափոխության այսպես միտքը, ովքեր են այն իրագործում եւ ովքեր են օգտվում դրանից։ Վերջին խոսքը, այսինքն վերջինը ովքեր օգտվում են, դրանք սրիկաներն են։ Առաջինը պատրիոտներն են, մեջտեղում այսպես էնտուզիաստներն են, հետևում արդեն սրիկաներն են։ Այսինքն այն ինչ որ պատրիոտները նախաձեռնում են, վերջին հաշվով դրանից օգտվում են սրիկաները, վերջին արդյունքում, ինչպես 17 թվականին, ասենք, բոլշևիկները եկան, հա, այդ հեղափոխության, բայց թողենք այդ բոլշևիկներին։ Ուրեմն շատ հետաքրքիր մի արտահայտություն Ուբունտուի փիլիսոփայության մեջ։ Այսպես կանոնադրություն ունեն, սահմանադրություն ունեն եւ այս սահմանադրության առաջին տողերում գրված է. ես կամ, որովհետեւ կանք մենք։ Ես այս նախադասության վրա շատ մտածեցի։ Ինչ են ուզում ասած լինել այս մարդիկ, հարավ-աֆրիկյան փիլիսոփայություն։ Երբ որ ասում եմ հարավ-աֆրիկյան, ես նկատի չունեմ այսպես հարավ-աֆրիկյան հանրապետությունը։ Խոսքն այստեղ աֆրիկյան ցեղերի մասին է, Արծրուն ջանը, որոնք ապրում են քաղաքակրթություն, կոչվածից կիլոմետրերով հեռու, շատ հեռու։ Այսինքն, եթե այս մարդկանց ինչ-որ ժամանակակից մի հատ, չգիտեմ, ինչ տանես, ասենք, չգիտեմ, մի հատ պրոֆեսոր չէ, հա, ասենք, մի հատ մեքենա տանես, ասենք, միացնես հոսանքին, նախ հոսանք էլ չունեն, որ միացնես հոսանքին, այսինքն, այս մարդիկ քաղաքակրթության մասին գաղափար չունեն։ Բայց ուզում ես հասկանալ ինչ է նշանակում քաղաքակրթություն, ոնց են այս մարդիկ 100 ամյակներով ապրում նույն հողի վրա, որևէ քառակուսի մետր այդ հողից չի զիջվել կողքի ցեղերին, եւ այդ կողքի ցեղերից որևէ մեկը 20 սանտիմետր կամ 5 սանտիմետր կամ 10 սանտիմետր հողի այսպես բան չունի, հա, որ գիտես ինչ սա իմն է, սա քոնն է, սա ամեն ինչ հիմնված էր այդ մեկ նախադասության վրա, ես կամ, որովհետև կանք մենք, այսինքն առանց մենքի եսը ոչինչ չէ։ Եթե 20 հոգի, 30 հոգի այսպես միտեղ հավաքվում են, ասում են ես կամ, պատկերացրեք 20 հոգի հերթով ասում են ես կամ, հաջորդը ես կամ, այս ես կամների շարանը, այս շղթան երբ որ փակվում է, դառնում է մենք։ Ըստ Ուբունտուի փիլիսոփայության, մեկ հոգուն շղթայից դուրս բերելը վնասում է մենքին, շղթան կտրվում է։ Եվ վնասվում են բոլոր անհատները, մնացողները, էլի, նրանց վիճակը թուլանում է, համայնքը թուլանում է։ Շղթան կտրվում է արդեն, կապը կտրվում է։ Այստեղ ամեն ես կամը ընդունում է իրեն որպես մենքի մարմին։ Իրանցից ամեն մեկ, ասենք, պատկերացնում եք, չէ, ես կամ, ես մարմնի մի մասնիկն եմ։ Սա մեծ հաշվով մեր դեպքում, քաղաքակրթություն այսպես կոչվածի դեպքում, մեծ այսպես գիտատեխնիկական, չգիտեմ ոնց որ մեր բանը Շերենցն էր ասում, հա, մի հետազոտական, միտահետազոտական, ասես մեծ բառերի հետ եթե օգտագործվես, մի քիչ սենտիմենտալ, մի քիչ պրիմիտիվ կհնչի, հա, բայց Ուբունտուի փիլիսոփայությունը կարողացել է հավաքել այդ մեխանիզմը առանց ճնշող լծակների, այսինքն չի եղել դիկտատուրա, չկա նախագահ, չկա վարչապետ, չկա պարլամենտ, չկա ոստիկան, չկա դատավոր, չկա, չգիտեմ, ոչինչ չկա, առանց ազդող լծակների, այս մարդիկ կարողացել են իրենց ցեղի մեջ այդ մեխանիզմը
ներդնել, որի շնորհիվ ապրում են մինչև այսօր։ Եվ այս փիլիսոփայության մեջ ես կամ որովհետև կանք մենքից հետո որոշիչ դերը համարվում է խոսքինը։ Խոսքին։ Հիմա պատկերացրեք, աֆրիկյան այս ցեղերում Արծրուն ջան ինտերնետ չունեն։ Ցեղի առաջնորդը Facebook չունի, Instagram չունի, Telegram չունի, նկարները չի դնում, չի գնում, չգիտեմ, ասեն գիտես, ինչ ցեղի առաջնորդը գնացել է Հավայան կղզիներում հեծանիվ քշելու, եկեք նկարենք, դնենք այնտեղ։ Այս մարդիկ բացարձակ արտաքին աշխարհի հետ տապը սպահելու հաշվին են կարողացել մնալ իրենց ցեղի ներսում։ Ստեղ իհարկե ծայրահեղություն չկա, մեզ պետք չի արտաքին աշխարհից կդրվել, որովհետև Ubuntu-ի համար, ասենք, դիվանագիտությունը սա լրիվ այլ մակարդակ է, դիվանագիտության մասին խոսք չկա։ Ես մեխանիզմի մասին եմ խոսում։ Ինչպես են կարողացել առանց լծակների ստեղծել մի մեխանիզմ, որը ղեկավարում է կենդանի օրգանիզմը։ Հիմա տես աֆրիկյան որոշ ցեղերի մոտ գոյություն ունի այսպիսի մի պաշտոն, պարզապես պաշտոն, տարին մեկ մի հոգի ընտրվում է այդ պաշտոնին, ընտրովի այդ պաշտոնը, այսինքն տարին մեկ ցեղից որևէ մեկին կարող են ընտրել, գիտես ոնց է կոչվում այդ պաշտոնը Արծրուն, պաշտոնը կոչվում է ցեղի պաշտոնական ալարկոտը, շատ հզոր մի պաշտոն, ինչ են անում, տարին մեկ ընտրում են մեկին, ասում են դու ցեղի պաշտոնական ալարկոտն ես։ Ցեղի պաշտոնական ալարկոտը Արծրուն օժտված է գերագույն, այսպես ասած, իրավունքներով։ Ցեղի պաշտոնական ալարկոտը ուզածը պահին կարող է մտնել ուզածը մեկի վրանը, մի հատ ապտակի սրան օրինակ հիմար գնա ճաշը շուր, տա ինչ մի sense կապիկություն ասես անի եւ ցեղից որևէ մեկը որևէ իրավունք չունի մատով կպնելու կամ բառ ասելու ցեղի պաշտոնական ալարկոտին։ Ցեղի պաշտոնական ալարկոտին տրված է ամեն լիազորություն։ Նույնիսկ ցեղի առաջնորդին կարող է հայհոյել կամ ապտակել կամ չգիտեմ ինչ անել։ Հիմա մտածում ես, ասում ես լավ։ Հասկանանք ինչի համար են այս մարդիկ ընտրում ցեղի պաշտոնական ալարկոտին։ Ցեղի պաշտոնական ալարկոտը լիազորված լինելով գերագույն իրավունքներով եւ առավել քան ցեղի առաջնորդը նշված այդ կապիկություններից որևէ մեկն իրեն թույլ չի տալիս հակառակը փորձում է ավելի շատ անել քան մինչև այդ անում էր ինչի համար որովհետեւ այս մեխանիզմը գործում է տարին մեկ պաշտոնական ալարկոտը մտածում է հաջորդ տարի երբ որ փոխվեց ալարկոտը վայն եկել մեզ տարելա ինչեր կանեն մեր գլխին հա օրինակ լուսահոգի տատուս հետ որ ժամանակին երեխա ժամանակ այդպես կատակներ էին կանում ասում էր Տենց ավանդական հայկական խոսք ունենք, հա, ասում էր ինչ որ այն գլխին եք անում, ձեր թորներն էլ ձեր գլխին են։ Տենց ավանդական խոսք ունենք, չէ՞։ Ես էլ տատուն ասի տատ, հիմա ասենց հաշվի առնելով մեր որ լեքստիճան ես ուզում եմ հասու ինչ ես արել քո տատու գլխին, որ մենք հիմա քեզ էսօրն ենք դնում, այսինքն քո արածը քեզ հետ է գալիս, այս իմաստով, հա։ Ցեղի պաշտոնական ալարկոտը Արծրուն Դա գերագույն գլխավոր մեխանիզմն է առանց լծակների պահումա ցեղի ներսում կարգապահությունը սրա համար պետք չեն դատավորներ, սրա համար պետք չեն դատախազներ նրան որևէ մեկը ոչինչ ասելու իրավունք չունի ինչ ուզենա կանի բայց ոչինչ չի անում կրկնում եմ այս Ձայնի խնդիր եղավ Էդուարդ, ձայնի խնդիր ունենք Ալո Էդուարդ, ձայնի խնդիր ունենք, չգիտեմ ոնց են կարգավորելու
Ինչ են առաջարկում մեր օպերատորները։ Նորից փորձի։ Հիմա չէ, կապը խզվեց։ Ինչ առաջարկներ կան։ Ես մի քիչ նախախոսք ասեմ այդ ընթացքում գուցե վերականգնվի, չգիտեմ Էդուարդը ինձ լսում է թե չէ, փաստորեն այդ ալարկոտը ճիշտ ավանդույթներ է դնում, ու իրենից առաջ էլ եղել են հաստատ մարդիկ, որոնք կարգ չեն խախտել, ճիշտ ավանդույթներ են դրել եւ հաջորդ մարդը, որ գալիս է այդ լիազորություններով օժտվում, նա եւ հետ է նայում, թե ինչպես են արել եւ ինչպես նաեւ Էդուարդը ասեց, եթե ինքը հիմա վատ բան անի, վատ ավանդույթ կձևավորվի, հաջորդ տարի ապա իրեն ավելի վատ ավանդույթով կպատժեն։ Սա մեկ։ Հիմա ես կամ քանի որ մենք կյանքի հետ կապված հետեւյալ դիտարկումն է ես ուզում անեի, ափսոս կապը խզվել է, հուսանք կվերականգնվի։ Ես չգիտեմ, սա բնական է, թե մարդիկ ինչ-որ փիլիսոփայությունով եկել հասել են դրան, մենք ու եսը կապենք, որ ամեն անհատ իմանա, եթե մենք կթուլանա, ապա իրենք էլ կթուլանան։ Ես ավելի շատ հակված եմ, որ սա ինչ-որ բնական է եղել, հետո կամաց իբր թե ճակերտավոր քաղաքակրթվելով մարդիկ ատոմանցվել են ամեն մեկի գլխի ճարն է տեսնում։ Ինչու եմ այսպես կարծում։ Մի անգամ ես լեռներում էի, հաճախ եմ գնում այնտեղ որպես գրող մի քիչ ինչ-որ այլ իրականություն, եւ տեսա ձերի երամակ։ Ընտանի մի ինչ-որ մարդու էին, մի 50-60 հատ, սարերում գնում էին, տարբեր տարիքի կային, այդ մեծեր, նժույգներ, զամբիկներ ու նաև մտրուկներ, այսպես նորածիններ, եւ ինչ նկատեցի, այդ ոչ մեկ չգիտի, որը ում ձագն է, չէ՞, ընդհանուր այսպես գնում են երամակով, եւ այդ մեծերը, այդ հզոր նժույգները պարբերաբար հետ էին դառնում, այդ փոքրերին հրում էին դեպի այդ երամակի ներսը, որպեսի անվտանգ լինի։ Այսինքն բնակարարորեն ստացում է, եթե իհարկե համարենք, որ նժույգը մտածում, մեր նժույգը մտածում էր, որ եթե այս փոքրը կա, ուրեմն ես էլ կամ, եթե համայնքը կա, մեր նախիրը կա, մեր երամակը կա, ուրեմն ես էլ կամ։ Այսինքն բնական այսպես բան եղել։ Էդվարդ, ձեր ձայնը կարգավորվեց, թե չէ, մի հատ ստուգեմ։ Չգիտեմ, ես իմ մոտ նորմալ ամեն ինչ։ Այ հիմա լսվում է, այստեղ կրկտոցով էր գալի։ Հիմա խնդրում եմ շարունակեք։ Ես մի քիչ խոսք ասեցի, չգիտեմ լսեցիք թե չէ։ Հիմա շարունակեք։ Ես ասեցի, որ լսվում է։ Հա, կտրտվում էր ձեր ձայնը։ Պաշտոնական ալարկոտի բանի թեմայի վրա մնացինք ոնց որ թե, հա։ Այսինքն ինչպես ցեղի պաշտոնական ալարկոտ կոչված այս պաշտոնը կարողանում է առանց որևէ լծակների կարգավորել ցեղի ներսում կարգապահությունը։ Սրա մասին էր խոսքը, Արթուր ջան, որ հիմա տեսեք մեր հասարակության մեջ գոյություն ունի կոլեկտիվ եւ համայնքային մտածելակերպ։ Այս դեպքում կոլեկտիվը ես նկատի ունեմ, երբ որ կոլեկտիվ ենք մտածում լավ իմաստով։ Համայնքը ես նկատի ունեմ, երբ որ 100 հոգին մտածում են մեկի ուղեղով։ Զարմանալի բան է, բայց ֆետիշիզմի շատ մեծ բան կա հայ հասարակության մեջ։ Եվ սա չեմ կարծում միայն հայ հասարակության մեջ, ընդհանրապես պոստսովետական այդ երկրներում սա բոլշևիզմից մնաց, գիտեք, երբ որ Ստալինները կամ չգիտեմ որոշեցին գտնել հանրության միջից առանձնացնել ժողովրդական արտիստների, ժողովրդական երգիչների, չգիտեմ ինչերի, հա, արհեստական հեղինակություններ ստեղծվեցին եւ հասարակությունը գնաց այդ արհեստական հեղինակությունների հետևից։ Հիմա պատկերացրեք մարազմի աստիճանի այսպես կհնչի մի արտահայտություն, եթե ասենք օրինակ Հոլիվուդի ժողովրդական արտիստ Մարլոն Բրանդո, օրինակ, ամարտից աղում եմ բանաչում։ Ինչ նշանակում Մարլոն Բրանդոն համաշխարհային դերասան է։ Ես 2014 թվականին Վերսալի սրճարաններից մեկում այդպես ադմինիստրատիվ աշխատանքներ կար, գործեր կար ադմինիստրատիվ, ընդմիջում էր, ընդմիջման ասեցի սրճարանից մեկում սուրճ խմեմ, Վերսալում էր այդ պրեֆեկտուրը, հա, մեր, ուրեմն մոտեցա սրճարանին, տեսնեմ սեղաններից մեկի մոտ բացօթյա սրճարան, աթոռը դրած, թերթը ձեռքին նստած էր Ալեն Դելոնը։
Վերսալ։ Մարդիկ գնում են, մարդիկ գալիս են, ինչ-որ մեկը սուրճ է խմում, ինչ-որ բացարձակ ոչ մեկի հետաքրքիր չի, ալեն դելոն նստածա, ես անգամ չգիտեմ ճանաչում են, թե չեն ճանաչում։ Ես էլ նոր էի գնացել, լեզուն չգիտեի իհարկե, բայց անգլերենի խնդիր չկար, մոտեցա, ասեցի բարև ձեզ, թույլ կտաք 2 րոպեով նստեմ ձեր սեղանի մոտ։ Այսպես նայեց շուրջ ասեցին, բոլոր սեղանները ազատ են, ասեցի գիտեմ, ես ուզում եմ ձեր կողքին նստել։ Ասեցի ինչի համար, ինչով եմ արժանացել այդ բանի ուշադրությանը, ես նույնիսկ մտածեցի, ես մտածեցի, որ գուցե շփոթել եմ, բայց ես ինքս լինելով կինոյի մարդ, Արծրուն ջան, ես ինձ համարում եմ կինոյի մարդ, ես սիրում եմ կինո, դրամատուրգիա, ես այսպես պրոֆեսիոնալ, եթե կարելի ասել, մասնագիտությամբ սցենարիստ եմ, ասեցի ես ուղղակի ճանաչեցի ձեզ։ Ասեցի ինչ, ոնց թե ճանաչեցի։ Ասես դու անգամ ֆրանսերեն չես խոսում, դու ֆրանսիացի էլ չես, չէ՞, ասեցի չէ, ֆրանսիացի չեմ, ես հայ եմ։ Ասես դու հայ ես ու ինձ ճանաչում ես։ Ասեցի այո, ճանաչում եմ։ Ուզում ես կինոներն էլ հերթով, վերնագրերով, անգիրաններով, այսպես հերթով գամ, շատ զարմացավ այս մարդը, բայց սա Ֆրանսիան է եւ Ալեն Դելոնը Ֆրանսիայի ժողովրդական արտիստ չէ, չգիտեմ ինչ չի, չգիտեմ մեդալներ չուներ, այս չուներ, այն չուներ։ Հիմա պատկերացրեք Հայաստանում մի հատ ախմախ, այսպես ամենայն հարգանքով, բայց ես այդպես կասեմ, ախմախ սերիալի մի հատ դերասան ասենք, եւ որ մի 3-4 անգամ տեսել են, հա։ Սիրված դերասան։ Կոմից ասեն, նա դա, այն որ sense մեկ էլ տեսնում ես այդ համացանցում դնում են սիրված դերասան, տտան հայտնի դերասան, ասում ես, այ տղա ջան։ Քո ինչն է սիրված, քո ինչն է հայտնի, այդ ֆետիշիզմը բերել են, հասցրել են այս աստիճանի։ Մարդկանց սարքել են արհեստական աստղեր, հասկանում եք։ Ուրեմն Մի դա կոլեկտիվ մտածողության մեջ է մտնում, թե համայնքայինի, որի մեջ է գնում, թե լրիվ ուրիշ բան է։ Էդվարդ, էլի ձայնը խզվեց, Էդվարդ, էլի ձայնը նորից խոսացեք, եթե չէ, Էդվարդ, ես խնդրում եմ 2 րոպե համբերի, մինչև ձայնը կարգավորվի, ես էլի մի դիտարկում անեմ, ձեր, Էդվարդ, չի լսվում, ես մի դիտարկում անեմ, մի քիչ ամպեր են, գուցե սարքերը հանգստանան, ուրեմն դուք որ ասեցիք, որ այնտեղ իրաց մոտ ոստիկան չկար, դատախազ չկար եւ այլը, Մովսես Նաջարյանը թող ինձ ուղի, եթե ես վերնագիրը սխալ եմ ասում, հին արաբական ասքի Իսկանդեր Զելքրեն, ինչ-որ տես բան կար, որտեղ մարդը գալիս է Հայաստան, մոտ 3500 տարի առաջ, առժամանակ մնում, հետո զարմացած հարցնում է հայերին, բա ուր են ձեր հարկահաները, ես չտեսա, հայեր ասում են հարկահան ինչի համար է, թե ասում են գազ տուգի, կարող է դու 10 պարկից մեկը պիտի 10 համայնքին, կարող է 15 ես ստացել, խափում ասում ես 10, որդ հայեր ասում, բայց ինչի ես պիտի խափեմ, որովհետև այն որ տալիս եմ համայնքին, դա գնում է ծերերին, դա գնում է որբերին, դա գնում է զինվորներին, զոհվածների ընտանիքներին, ես ինչպես կարող եմ, նրանք իմ եղբայրներն են, ես ինչպես կարող եմ նրանցից գողանալ։ Հետո ասում եմ ոստիկաններ չտեսա, հայեր ասում են ոստիկան ինչի համար, ասում են դե որ գողություն լինի, կռիվ լինի, ծես լինի, կան այսպես կալանեն ձերբակալեն, ասում են բայց ինչի պիտի լինի, եթե մարդը ինչի պիտի գողություն անի, եթե կարիք ունի, մենք հասնում ենք, ինքը մեր եղբայրն է, եթե վեճ կա, կարգավորում ենք, քրմերը ասում են էս կարգ են տվել օրենքներ, ավանդույթներ, անգամ չգրված եւ առաջնորդվում ենք։ Վերջում էլ ասում են, բայց իշխանավոր չտեսանք, մեր մոտ գնում են իշխանավորները դրանիկներով, ձիերով, այսպես փոշի անելով, սարսափ տարածելով, ձեր մոտ չտեսանք։ Ու այդ մատիկ այդ ուբունտու փիլիսոփայության ներկայացուցիչները պես ասում են, բայց ինչն է պետք իշխանությունը, եթե մենք հարկահանի կարիք չունենք, ոստիկանի կարիք չունենք, չգրված օրենքներով մենք ապրում ենք, մեր կյանքը կարգավորում ենք իդեալականի պես։ Ասիկ ասել կուզի հայերը ժամանակին ունեցել են այդ փիլիսոփայությունը, բայց ինչպես դուք եք ասում, իբր թե քաղաքակրթվելով կամաց նահանջել են եւ ես կասեի վայրենացել եք, եկել հասել եք այստեղ։ Հիմա ասում ենք տեսնենք Էդվարդի մոտ ձայնը վերականգնվեց թե չէ։ Ես անկեղծ ասած չգիտեմ ինչ խնդիր է, որովհետեւ ինձ մոտ ամեն ինչ նորմալ է, իբր թե չգիտեմ։ Մեր մոտ է, հիմա շարունակենք, հիմա լավ է։ Հիմա լսվում է։ Հա, հիմա լավ է լսվում։
Երեսակերը հոգնում են, մի քիչ որ պաուզա ենք տալիս, նորից հանգստանում Ես չգիտեմ, անկեղծ ասած, ինձ մոտ այդպես բանի խնդիր չկա, էլի։ Դա ինչ որ Ուրեմն հիմա կոլեկտիվ համայնքային փիլիսոփայություն ենք ասում ու եկեք տեսնենք մենք ինչ անենք, որ այդ դրականը ներարկենք հասարակության գոնե ինչ որ մասի մոտ, բազմությունից ստանանք մարդկային խումբ, որոնք ճիշտ արժեքներով են ապրում։ Ես գիտեմ դու էլ ես անհանգիստ այդ պահով։ Կապը լրիվ կորավ։ լսվում է հիմա։ Հələ խոսացեք։ Մի բախ Խոսում եմ, լսվում է հիմա։ Հա, հիմա հա, տանջես մեզ այսօր այս կապը։ Լսում եմ։ Հա, ուրեմն տեսեք, անդադ էս կապը կորավ, մտքի թելը էսպես հիմա տեսեք, ենթադրենք վերջում քրեական օրենսգիրքը, հա, Արցունցյան, քրեական օրենսգիրքը մեր։ Լսվում է։ Կտրտվելով, բայց հասկացվեց, քրեական օրենսգիրքը վերցնում ենք։ Հա, վերցնում ենք քրեական օրենսգիրքը, բացում ենք, այնտեղ 100 մի հոդվածներ կան, այս մի արա սրա մարեսը հասնում, սրա մարեն հասնում, նրա մարեն հասնում։ Օրինակ, ես ծանոթ չեմ քրեական օրենսգիրքին, ծանոթ չեմ կարդացել քրեական օրենսգիրքը, բայց մեծ հաշվով օրենքը այն ինչ արգելում է Արցունցյան, սա արգելում է ոչ թե օաշներին, անօրեններին, այսինքն ինչի համար հայերը ժամանակին չեն ունեցել այդ ամեն ինչը, այսինքն մարդիկ չեն էլ պատկերացրել, որ կարելի է գողանալ, մարդիկ չեն էլ պատկերացրել, որ կարելի է մեկին վերցնել ու սպանել, դրա համար քրեական օրենսգիրք հասկացողություն չի եղել, այսինքն երբ գիտակցության մեջ է եղել։ Այո, օրենքը երբ որ ստեղծվել է, օրենքը ստեղծվել է անօրեն օրենքը, որ անօրենները պիտի ասենք ենթարկվեն այդ օրենքին, օրինապաշտ մարդ, թե ինչ ասում օրենսդարձակ հետաքրքիր չէ, հա, օրինակ, եթե դու գող չես, քո համար բացարձակ կարևոր չի այդ գողության հոդվածը ինչ է նախատեսում կամ ինչ է անում։ Հիմա պատկերացրեք, եկել ենք մենք, Արցունց ջան, 6000 տարի հետ գնանք մեր պատմությունով։ Մի հողատարածք են տվել, ենթադրենք հիմա մեր տարածքը ինչ որ ունենք, մենք հայկական լեռնաշխարհը եթե վերցնենք այն ժամանակ այսպես ծովից ծով տարածք են տվել, մենք էլ չգիտեմ այն ժամանակ ինչ բնակչություն ունենք, ու այսպես պայմանական թիվ վերցնենք 20-30 միլիոն մարդ ենք օրինակ։ Այդ տարածքը տվել են մեզ, ասում են կառուցեք այստեղ ձեր պետությունը։ Ես ուզում եմ հարցնել մեր ժողովրդի քիչ տոկոս կազմող adekvat եւ ինտելեկտուալ հասարակությանը ինչ կկառուցեիք դուք առաջին հերթին օրինակ Արցունց ջան դու ինքդ ինչ կկառուցեիր որպեսզի հասկանանք ինչպես է կառուցվում այդ ամեն ինչը ինչ կկառուցեիր դու Բարդ գործ է լավ կացարան էր պետք որ մարդիկ դուրսը չմնային Կացարանները այսպես ասած, եթե վրանային այսպես նայենք, եկանք նստեց, չգիտեմ, կացարանի, չգիտեմ, այսպես խնդիր չկա, խոսքը պետության մասին է, ոչ թե գոյատևելու մասին։ Հարաբերություններ, միջազգային հարաբերությունները կարգավորող ինչ որ նորմեր, որը մեզ կտաներ զարգացման։ Ահա, միջազգային հարաբերություններ, մենք դեռ չգիտենք արևաններն ու միջանձնային տարածքը տվել են, հա, հիմա թող միջանձնային լինի, բայց միջանձնային այդ ոնց որ Ubuntu-ի փիլիսոփայություն է սովորեցնում, հա, պետականության հիմքը ես սրա համար միշտ վիճել եմ եւ փորձեմ շարունակել պնդելով պետության եւ պետականության հիմքը կոչվում է մանկապարտեզ, ընդհանրապես մանկապարտեզ։ Հիմա առաջինը դու կառուցում ես մանկապարտեզ։ Երբ որ ասում եմ միջանձնային հարաբերություններ, կարգավորել դա նշանակում է այդ մարդիկ եթե եկել են, ինչ որ ձեպի կրթես, եթե բավարար կապվածություն չունեն, դաստիարակություն, սկսում ես երեխաներից, որ ունենաս նոր հասարակություն, էլի, եւ մեծային ես կտով եւ փոքր, բայց համաձայն եմ, որ այդ փոքրին շատ ավելի հեշտ է ձևավորել քո ուզած քաղաքացին։ Հիմա փոքրերին ձևավորելու մասին չի խոսք, այստեղ պատկերացրա մենք ունենք միլիարդների ռեսուրս եւ պիտի սա ներդնենք։
Միլիարդների ռեսուրսն այստեղ ոչ թե ուժի կամ գումարի տեսքով, այլ հասարակության ժողովրդի պոտենցիալի, որը մենք շահ ենք տվել ամբողջ աշխարհով, խնդրեմ, այս օրինակները ձեզ։ Այսինքն ներդնում ես անում, ինչպես ես ներդնում անում, որպիսի քո ներդրածը վաղը չգնա Ամերիկա, վաղը չգնա Ռուսաստան, վաղը չգնա Հնդկաստան կամ չգիտեմ որտեղ, որպիսի դու հնարավորինս խուսափես պատերազմներից, որպիսի քո վրա ոչ մեկը պատերազմով գալու այսպես շատ կենցաղային, այսպես ամենապես տարածված նախադաբառը, եթե պիտի ասեմ ես վերջին 6-7 տարիների, այդ դուխը չունենա, դու պիտի կարողանաս կրթել հասարակություն։ Հիմա, երբ որ ես խոսում եմ մանկապարտեզից, ինձ անդադ հակառակում են, ասում են սխալվում ես, պարոն, պետականության հիմքը ընտանիքն է, ընտանիք նոր մանկապարտեզ, գոյություն ունի պարզ մաթեմատիկական հաշվարկ, Արթուր ջան, այդ երեխան ասել տատուս օթից չի ընկել, այդ երեխան ունի հայր եւ մայր, այսինքն հայրը եւ մայրը, որոնք այդ երեխային պիտի գոնե մի տարի, 2 տարի կամ 3 տարի դաստիարակեն մինչեւ մանկապարտեզ ուղարկելը, արդեն իսկ ծնվել են այն հասարակության մեջ, որը չունի մանկապարտեզ, դպրոց եւ կրթական համակարգ, որը կոչվում է բու։ Այսինքն ինչպես պիտի դաստիարակեն այդ մարդիկ մի երեխայի, երբ որ իրենք չունեն այդ դաստիարակությունը։ Դու երբ որ դնում ես մանկապարտեզի հիմքը, երբ որ դու 10 միլիոն, 20 միլիոն կամ 30 միլիոն մարդու միջից ընտրում ես ընդամենը 200 հոգի։ 200 հոգի, որովհետև դպրոցում մենք ունենք ուսուցիչներ, իսկ մանկապարտեզներում չկան ուսուցիչներ, մանկապարտեզներում կոչվում են դաստիարակներ։ Մեր հասարակության մշակույթի մեջ, սա երևի գուցեև սովետից էլ մնաց այսպես իներցիայով եկավ, մանկապարտեզը համարվում էր պապայից, մամայից թաքնվելու ապաստարան։ Այսինքն պապան, մաման գնացել են գործի, մինչև ժամը 5-ը կմնաք, պապան, մաման ձեզ կգան կտանեն տուն։ Ինչի համար են մանկապարտեզը, որովհետև պապան, մաման գործի են։ Ընդամենը եկել են քառակուսի մետր, ինչ էին անում, են սովետական պլաստիկներ տալիս են, վրձիներ տալիս են ձեռնես, ասում են նկարեք, հայդա քնելու, 2 ժամ կքնեք, մի քիչ խելոք մնացեք, մենք ստեղ գործ ենք անում, այդ մանկապարտեզ, մենք որ դրա համար այդ մանկապարտեզը ինձ հիշեցնում էր միջին վիճակագրության համակենտրոնացման ճամբար, ես ոնց որ Գեբելսի ճամբարում լինեի, այդ մանկապարտեզը ես որ հիշում եմ հիմա, սարսափով եմ հիշում, ասում եմ, ինչ է։ Երեխաներն ինչի չէին ուզում գնալ մանկապարտեզ, ինչու Չինաստանում եւ Ճապոնիայում երեխաները չեն էլ ուզում մանկապարտեզից տուն գալ։ Այս պետական պետությունը ինքը կառույց է, իսկ պետականությունը սա մարմին է։ Կառույցը ունի հիմքեր։ Պետությունն ունի հիմքեր, այդ պետությունը, այդ հիմքերը կոչվում են պետականության հիմքեր։ Պետականության հիմքերն են մանկապարտեզը, դպրոցը, բուհը եւ բանակը 1 2 3 4 այսինքն ինչպես էլ պտտես որ կողմ էլ շուռ գաս կրթություն ասելով մենք նկատի չունենք կիբեռնետիկա կամ մոլեկուլյար ֆիզիկա կրթությունը նախ եւ առաջ դաստիարակություն է եթե դու չդնես մանկապարտեզների համակարգը այդ ծնողն այդ երեխան որ մանկապարտեզում մեծացա վաղը միսօր իրապես մեկին էլ կուզի կամուսնանան կգնան երեխա կունենան եւ այդ երեխային կկրթեն կամ կդաստիարակեն ուղիղ այնպես ինչպես իրանք եղել են այդ հասարակության մեջ Արթուր ջան սա պարզ մաթեմատիկական հաշվարկ է չինական թե հնդկական ասացվածք ասում է բամբուկի մեջ ապրես երկար կլինես դդումի մեջ ապրես կլոր կլինես Հասարակությունը որոշում է ամեն ինչ, միջավայրը։ Հիմա տեսեք ինչ անենք, որ այդ հասարակությունը առանց ծեծ ու ջարդի, առանց դիկտատուրայի, առանց լծակներ բանեցնելու, երբ որ գնա ընտրության, ընտրի ոչ թե մի քիչ լավին կամ մի քիչ վատին, այլ ընտրի ամենավատին։ Ինչպես հասարակությանը տանել այդ հասարակական ապաթիայի, երբ որ ինքը կորցնում է սենսորական բոլոր այդ բնազները, նայում են, չեն տեսնում, լսում են, բայց ոչինչ չեն հասկանում։ Եկանք 1991 թվական, դեկտեմբերի 8, սովետական սոցիալիստական հանրապետությունների միությունը համարվեց քաղաքական դիակ, վերջ։ Տարան թաղեցին, կամ չթաղեցին, կարևոր չի։ Հայաստանի հանրապետությունը եւ ոչ միայն Հայաստանի, մնացած բոլոր հանրապետությունները հերթով իրենց հրճակեցին անկախ հանրապետություններ։ Կռեմլի դեմ կռիվ չտվեցին։
Վիշապի գլուխը չթրցրեցին, ոչ մեկ ոչինչ չարեց, չպատրազմեցին, զոհեր չտվեցին, սա ընդամենը հռչակագրների մասին է խոսքը, ընդամենը։ Վերցրեցին, ասեցին, դե որ սովետը չկա, Կրեմլը, այսպես ասած, էլ մեր տերտիրականը չի, եկեք մեզ հայտարարենք անկախ հանրապետություն։ Վերցրեցին հռչակագիրը, բոլոր երկրները երթով կարդացին, Վրաստան, Ադրբեջան, Հայաստան, Ուկրաինա, Բելոռուսիա, ընդամենը տեսանք, թե ինչ կատարվեց նախկին այսպես պոստսովետական երկրներում, որոնք իրենց հռչակել էին անկախ հանրապետություն։ Որևէ մեկը սրանցից 14 հանրապետություններից, եթե ՌԴ-ն վերցնենք որպես առանձին միավոր, որևէ մեկը հասավ իր անկախությանը, նույնիսկ հռչակագիրը կարդալուց հետո ոչ մեկը չհասավ։ Ինչի համար, որովհետև համակարգը, որը ներդրված էր, որը դրված էր եւ աշխատում էր, աշխատող համակարգ էր, Արծրուն ջան, ես եւ դուք անցել ենք այդտեղ այդ սովետական կրթություն ենք ստացել, հանուն արտարության պիտի ասեմ, որ հրաշալի կրթություն էր տալիս սովետը, այսպես հիմնավոր կրթություն էր տալիս, հա մենք բոլորս անցել ենք այդ հիմնավոր կրթությունը։ Ժամանակին օրինակ դեռևս 30-ական, 40-ական թվականներին, երբ որ աշխարհում լսում էին ինչ-որ մեկը Բաումանի համալսարանն է ավարտել, այսպես ձեռները բարձրացնում էին, հանձնվում էին ինչ Օքսֆորդներ, ինչ Քեմբրիջներ, բայց 91 թվականին նորանկախ Հայաստանի Հանրապետությունում անկախ հռչակվեց միայն փաստաթուղթը։ Միայն փաստաթուղթը տառերով կարդացին, մենք մեզ հռչակում ենք անկախ հանրապետություն, ես էլ կարող եմ ինձ վեր կենալ հռչակել անկախ հանրապետություն, բայց համակարգը, որը կար 70 կամ ավել տարիներ, պետք էր ապամոնտաժել։ Այն համակարգը, որը նստված է այսօր մեր միջին վիճակագրական հայի, այսպես ասած, ենթագիտակցության մեջ, այդ համակարգի վրա դու ոչինչ չես կարող կառուցել, Արծրուն ջան։ Եվ ասեմ ավելին, կառուցելը 100-ապատիկ ավելի հեշտ կլինի եւ արագ կլինի, քան ապամոնտաժելը։ Եթե տարածքը դատարկ լինի, դու կարող ես կառուցել քո ուզածը, իսկ եթե տարածքը լիքն է ամեն տեսակ աղբով, դու դարերով պիտի դեռևս կարողանաս սա ապամոնտաժել։ Ապամոնտաժել ենթագիտակցական պարալիչով ախտահարված մի ողջ հասարակության զգալի զանգված, սա սարսափելի դժվար գործ է, այստեղ կախարդական փայտիկներ չեն աշխատում, այստեղ խաղաղության կոնֆերանսներ, չգիտեմ ինչեր չեն աշխատում, բայց հասարակությանը տարել են 91 թվականից վեր հասարակական ապաթիան, ես վստահ եմ ասում, որ սա հատուկ ընտրված մշակված ծրագրով է արվել, բերել են գիտակցական այն աստիճանի, որտեղ ներողություն այդ կենցաղային բառի համար, բայց դորջար նիվով ռաբիզ երաժշտությունով քաղաքի մեջ սլանալը բարձր դինամիկներով սա համարվում է լավ տղու առավելություն։ Սերիալները բերեցին, մաս մեդիան բերեցին, այդ թատրոնները հնարավորինս արանքից տարան, ինչ ախմախություն ասես կար բերեցին, լցրեցին կինոներով, չգիտեմ ինչերով, եւ այս ամեն ինչը հասավ կուլմինացիոն իր գագաթնակետին, երբ որ մի օր հասկացանք, որ կարելի է ընդամենը հեռախոսի վրա մի հատ կնոպկա սեղմել եւ ուզածդ ինֆորմացիան ստանալ։ Եվ պարզվեց, որ 10 միլիոն բնակչություն ունեցող հայերից գոնե 3 միլիոնը, ովքեր ապրում են Հայաստանում, ինտերնետի դարում պարզվեց, որ 3 միլիոնից 2 միլիոն 790 հազարը պոետներ են, 3 միլիոնից 2 միլիոն 800 հազարը դիզայներներ են, 2 միլիոնը ռեժիսորներ են, մի ժամանակ բոլորը կոշկակար ու էլեկտրիկ էին, հենց ինտերնետն եկավ, իշխան կոշկակար ու էլեկտրիկ կար, դարձան պոետ ու դերասան ու չգիտեմ կինոռեժիսոր, բացարձակ որևէ սահմանափակում չկա, Արծրուն հասկանում ես, Ուբունտուի փիլիսոփայությունն ասում է բառը, որ դու արտասանում ես, այդ բառը կենթանության շունչ ունի, այդ բառը կարող է մարդուն կամ սպանել, կամ վիրավորել, կամ նորոգել։ Հիմա պատկերացրու դու ոչ թե բառ ես ասում, այլ մի ամբողջ ագիտացիա 30 տարի հասարակությանը տանում ես ապաթիայի այն աստիճանի, որ ինքը առանց ծեծ ու ջարդի, առանց դիկտատորական ռեժիմի, առանց չգիտեմ ինչի, եթե դու դնես լավը, մի քիչ լավը, մի քիչ վատը եւ ամենավատը, այ հասարակությանը բերել են այն աստիճանի, որ ինքը գնում է, ընտրում է ամենավատը։ Հարցնում ես, ասում ես, ինչի համար ես ընտրել սրան, պարոն։ Սա լավն է, ասում է, չէ, սա լավը չի։ Պարզապես այս մեկը ավելի վատն է։
Այ հասարակությանը բերել են այս աստիճանի, սա արելա կրթական համակարգը, սա արելա մանկապարտեզի դպրոցի բուհի բացակայությունը։ Մանկապարտեզ դպրոց բուհ չանցածները, երբ որ գնում են, հասնում են բանակ, որը համարվում է պետականության հիմնասյուներից գոնե մեկը, այդ 4 սյուներից մեկը, մանկապարտեզ դպրոց բուհ չանցածները, երբ որ հասնում են բանակ, սկսում են այնտեղ իրար ուտել, սկսում են այնտեղ իրար գզել, ապեր Երևանցի ես։ Յոնջը լախցի տուտուզիկին կամ չգիտեմ ուտուզիկին այսենց ախմախ հիմար անուններով, ասենց չգիտեմ, մինչև հիմա մնացել այդ ծիծակային գաղափարները, հա, սրան նրան ճանաչում են, սրանց տանում են հավաքում են բանակում։ Թուղթը տալիս են ձեռներ, ասում են երթվեք։ Սա պետական մոտեցում է, դու պիտի երթվես։ Երթվում եմ ծառայել, վաղը չէ մյուս օրը հանկարծ մի հատ կրակոցա լսվում, այս բոլոր երեխեքին ասում են դուք երթվել եք։ Բա գնացեք։ Երեխեքը գնում են հետ չեն գալիս, նրանք, ովքեր ոչ գնացին, ոչ էլ վիրավորվեցին, նստեցին ու այդ երեխեքին ասեցին դուք մեր ազգի հերոսներն եք։ Հիմա ուզում ես այս երեխեքին հերոսացնողներին ամենալավ իմաստով այս երեխեքը այսպես թե այնպես կյանքները դրեցին, բայց դու չէ որ դու թաքնվեցիր այդ երեխեքի թիկունքում։ Բանակը առաջնագիծ բրթելու համար չէր։ Բանակը նրա համար չի, որ 10 վիշապի երախ ասես այս բանակը կեր, ես մի 10 տարի էլ ավել ապրեմ։ Վիշապն եկել է, սոված է, ինչ պիտի անենք, արեք բանակը դեմ տանք թողուտի, մենք մի 10-20 տարի էլ ավել ապրենք, Facebook-ներով պոեզիա կգրենք, երեխեքին կհերոսացնենք, երգեր կգրենք։ Հասկանում ես, այս հասարակությանը բերել են այս ապաթիային։ Բացարձակ այդ սենսորները անջատել են, սա արվել է 30 տարի։ Հիմա, երբ որ 30, 32, 33 տարի հետո բերել են մի բացարձակ այլ ինչ-որ բան են դրել հասարակության առջև, ասում են ընտրեք սրան, որովհետև սա այն 3-ի հախից գալու է։ Բացարձակ առանց քաղաքականության, Արծրուն ջան, սա մեխանիզմը ինչպես է աշխատել։ Ասում են ինչով է սա լավը։ Ասում են որովհետև այն 3-ի հախից գալու է։ Ասում ես այդ տղա ջան, ախր որպիսի Արծրուն ջան, որպիսի հասարակությունը նապաստակի, այսպես ասած, ականջներից միշտ կախված մնա, որպեսզի հասարակությունը նապաստակին դարձնի իրեն գերագույն գլխավոր, այսպես սիմվոլ, հասարակությանը պիտի միշտ պահել արջի, գայլի եւ առյուծի վտանգով։ Նապաստակի ականջներից կախվում են։ Նապաստակն անում է ամեն ինչ ժողովրդի դեմ։ Ժողովուրդը հենց ուզում են հակադարձել, նապաստակն ասում է բա մոռացաք, այն առյուծը, գայլը, վագրը, մի քայլ, երբ որ նրանք առաջ են գալիս, ինչպես են աշխատացնում այս մեխանիզմը։ Հինը մի քայլ առաջ է գալիս, նորը մի քայլ բարձրանում է վերև։ Հենց մի քիչ իջնում այս նոր կոչվածի այսպես հեղինակություն ասված այսպես, հանկարծ հայտնվում են այսպես հզոր ցուցարարներ, տադան, մեկ էլ տեսնում ես հեղինակությունը նորից բարձրացավ վերև։ Այսինքն նապաստակի ականջներից կախվածները մնալու են այնքան, քանի դեռ կա առյուծի, արջի կամ չգիտեմ գայլի վտանգը։ Հիմա ուզում ես այս ժողովրդին հասկացնել, որ սիրելի հասարակություն, ձեր կռիվը ուղղված է ոչ թե անհատի դեմ, ձեր կռիվը ուղղված է գենետիկ բացթողման դեմ։ Դուք 2018 թվականից չեք եկել այսօրին, դուք 2015, դուք նույնիսկ 1915 թվականին եք այսպիսին եղել։ Դուք այսպիսին եղել եք Աքեմենյան Պարսկաստանի ժամանակներում շապուրի։ Դուք այսպիսին եղել եք Օսմանյան կայսրությունում, դուք այսպիսին եղել եք այսպիսին ասած, գիտես, ոչ թե մեղադրական իմաստով չի կարելի մի ամբողջ ժողովրդի մեղադրել արդյուն ուզենաս թե չուզենաս, ոչ մեկը դրա բարոյական իրավունքը չունի։ Խնդիրը նրանում է, որ երբ որ լծակները տրվել են այս կամ այն իշխանություններին, ինչպես են իշխանությունները այդ լծակները օգտագործել ժողովրդին գոնե մի քիչ ինտելեկտուալ մակարդակը բարձրացնելու համար, ոչինչ չի արվել, ամեն ինչ արվել է հակառակը։ Ամեն ինչ արվել է ճիշտ այդպիսի, որ հասարակությունը սրանից մի 10 կամ 20 տարի էլ որ անցնի, ես չգիտեմ ինչպեսին կլինի մեր ճակատագիրը, բայց 20 տարի հետո ազատ ընտրություններ, եթե այսպես մենք վկա լինենք Հայաստանում ազատ ընտրություններ դնեն, այն ինչ որ հիմա մենք ունենք, կընտրեն դրանից 100-ապատիկ ավելի վատին եւ դա այն ժամանակ արդեն կլինի չափանիշ, կասեն այսօրվա պայմաններում սա է ամբողջ չափանիշը։ Ինչ որ դու ընտրում ես, այդ հասարակությանը բերել են այդ չափանիշի
մոտեցմանը եւ սա արել են հոտային մտածելակերպի հաշվին։ Սա արել են հեղինակություններ ստեղծելու եւ հեղինակությունների հետևից տանելու հաշվին։ Եթե դու անհատ ես ու այդ հոտային մտածելակերպից հանգարց փորձում ես անջատվել, դու դառնում ես վտարանդի։ Դու հիմա վտարանդի ես, Արծրուն ջան։ Դու հիմա վտարանդի ես, որովհետեւ բազմությունը, 100,000-անոց բազմությունը, եթե դու հանգարց հնից կես բառ խոսաս, կասեն հոп, ինչ են ասում, այդ ախմախ մի հատ անգիր արա լավ համանից հազար կվել, չգիտեմ ինչ։ Կամ սրա մասին ասենք, նորի մասին ինչ-որ մի բան ասես, արա զոմբի ես, անգիր են արել։ Անգիր են արել, բայց զոմբին չի լինում մենակ 18 թվի կամ 17 թվի կամ 16 թվի, զոմբին լինում է Հիտլերի զոմբի, լինում է Մաո Ձեդունի, Չանկայ Շիի զոմբի, ես չգիտեմ, կոմունիստի, չգիտեմ, կոմունիզմի զոմբին սա նշանակում է, որ մարդը գլուխը կախ գնում է մի մտքի հետևից, որին նույնիսկ ծանոթ չէ։ Դանիել Դեֆոն շատ հրաշալի արտահայտություն ունի, ասում է ժամանակին 100,000-ավոր երիտասարդներ կամավորագրվել էին պապության դեմ կռվի։ Պապը որ կար, չէ, պապության դեմ կռվի էին գնում։ Ասում է կամավորագրվել էին պապության դեմ կռվի, չիմանալով ինչ է պապությունը, մարդ թե ձի։ Նույնիսկ չգիտեին այդ ինչ է։ Բայց 100,000-ներով կամավորագրվել էին։ Հիմա տես 41 թվականին, երբ որ Հիտլերը մտավ Սովետական Միություն։ Ես ուզում եմ անպայման, եթե ժամանակ ունենք 5 րոպե կանգնել այս Կանգնենք, բայց ասեմ, որ ժամանակը ավարտվում է, դա էլ ներկայացրեք, հետո մենք շարունակենք հաջորդ անգամներին զրույցը շարունակենք։ Հեսա ես 5 րոպե ուզում եմ ընդհանրապես անպայման ուշադրություն դարձնենք սրան 1938 թվականին Մյունխենում դու գիտես, հա, որ պատմությունից կնքվեց Մյունխենյան պայմանագիրը։ Մյունխենյան պայմանագիրը սա պատմության մեջ հայտնի է որպես պայմանագիր, բայց պատմաբանները դրան ասում են Մյունխենյան դավաճանություն։ Ինչ էր անում Ադոլֆ Քերին։ Ավստրիան վերցրեց առաջին հերթին, հա, առանց որևէ կռվի, ոչ պատերազմ, ոչ բան, գնաց ու վերցրեց։ Անկամ անցավ Սուդետներին, Չեխոսլովակիա։ Երբ որ հասավ Չեխոսլովակիա, ասեց է Սուդետների մարզը պիտի տակինց, որովհետև այնտեղ էթնիկ գերմանացիներ են ապրում։ Եվ Սովետական Միությունը, եւ Եվրոպան, եւ նույնիսկ Ամերիկան, այսպես մեղմ ասած, ձեռքերը հետ քաշեցին, ասեցին՝ տար ախպեր, չենք ուզում։ Սա այդ հայտնի պայմանագիրն է, որ ստորագրեցին Չեմբերլենը, Մուսոլինին, Հիտլերը եւ Խաղաղության պայմանագիր էին, չէ՞ ասում, խաղաղության պայմանագիր, վա, արդեն խաղաղության պայմանագիր, բայց հետո սա կոչվեց դավաճանության պայմանագիր, որովհետեւ աշխարհն այսպես ասած փուրը տվեց Չեխոսլովակիային, հետո Հիտլերը մտավ արդեն Լեհաստան, հետո սկսվեց առաջինը, երկրորդ աշխարհամարտը, սա կարևոր չի։ Կարևորը խաղաղության պայմանագիր ասվածի մասին է խոսքը։ Այս նույն կերպ 1878 թվականին հայկական պատվիրակությանը Բերլինում դիմավորեցին մոտավորապես նույն արտահայտություններով, ինչպես Գերմանիայի առաջին ռեխկանցլեր Օտո ֆոն Բիսմարկը մեր Խրիմյան հայրիկին, մեր պատվիրակությանն ասաց սիրելի հայեր, հերիք չեղավ այդ գավազանն առնեք, գաք բաների քաղաքական ինչ-որ պահանջներ ներկայացնելու, գավազանով այ մարդ, հասկացան, գավազանով եկել ես քաղաքական պահանջ ես ներկայացնում, ասեց պարոնայք, սրին կրթնած են գալիս քաղաքական պահանջներ ներկայացնելու, խաղաղության պայմանագրի ստորագրելուն գալիս են սրին կրթնած, եթե քո ձեռքին ոչ մեկ սուր չտեսավ, քո հետ ոչ մեկ խաղաղության պայմանագիր չի ստորագրել, եթե ստորագրեցին, Հիտլերը ընդամենը ժամանակ էր շահում, Հիտլերն ընդամենը շահեց այդ ժամանակը, Եվրոպայում ուզում էին Հիտլերի այդ ողջ այդ ուժը ուղղել դեպի Ռուսաստան, ռուսները փորձում են Եվրոպայի հախից գալ, հա, բայց այստեղ ամենակարևորը Չերչիլն այն ժամանակ սենատոր էր, դերևս վարչապետ էլ չէր, որովհետև Չեմբերլենը երբ որ վերադառնում է, այսպես իրենից գո, ես անգլիացիներին փրկեցի, պատերազմ չի լինելու, Չերչիլի այդ հայտնի խոսքը կա, որ ասում է պատերազմի եւ խայտարակության միջև դուք ընտրեցիք խայտարակությունը եւ ուրեմն կստանաք խայտարակ պատերազմ։ Ասում եթե դու պատերազմ ընտրեիր, դու պատերազմ կստանայիր, բայց կստանայիր սուրը ձեռքիդ դիրքից։
Երբ որ դու ընտրում ես խայտարակությունը, դու միևնույն էլի պատերազմ ես ստանալու, բայց ստանալու ես խայտարակ պատերազմ։ Այս Մյունխենյան դավաճանությունը, նույն Սևրի պայմանագիրը, այս ամեն ինչ այս պայմանագրերը 100 ու մի պայմանագրեր ռոբոտ բանը Մոլոտով-Ռիբենտրոպ պակտ ստորագրեցին, որ չպետք է հարձակվեն իրար վրա, ինչ բոլորը խախտվեցին, բոլոր պայմանագրերը մարդիկ հայերեն լեզվով մարդկանց բացատրեցին, սիրելի հայկական պատվիրակություն, որևէ քաղաքական պահանջ ներկայացնելու համար պիտի ներկայանալ ոչ թե գավազանին կրթնած խոնար հայացքով էսպես, այլ սրին կրթնած Կոսովոյի ներկայացուցիչի պես։ Այսպես ֆոն Բիսմարկը ճանապարհեց մեր հասաբանին պատվիրակությանը, իսկ թուրքերը հայերին ասացին դուք այդպես էլ չհասկացաք, որ Արևմուտքն ու Եվրոպան չեն հասնելու ձեզ, որևէ մեկը ձեզ չի հասնելու։ Ահա սրա մասին էր խոսքը, այսքան պոտենցիալ տված ժողովուրդը, երբ որ պիտի ներդրում աներ, որովհետև չուներ դաստիարակչական մեխանիզմ, ինչպես Ուբունտուի փիլիսոփայության մեջ, որովհետև անպայման փորձում էին լծակներ օգտագործել, մինչև հիմա 6-7 հազար տարվա պատմություն ունեցող հասարակությունը գոռում է մեզ Ստալին է պետք, մեզ Բերիա է պետք։ Բացատրում ես մարդիկ քաղաքակրթության ինչ ակունքներում են կանգնած են ատլանտների պես ինչպես են իրենց ուսերին տարել հույները, ասորիները, հայերը, հնագույն քաղաքակրթության կրողները, այս մարդիկ եկել են 6-7 հազար տարի, այս ամբողջ պոտենցիալը տվել են բոլորին, իրենց ոչինչ չեն պահել, իրենց սեփական տունը մեջտեղից 10 կտոր են արել, օրական 100 քառակուսի մետր ծախում են, գերագույն գլխավոր դարպասը տվեցին։ Պատկերացրեք ամբողջ աշխարհում ջուր չկա, խմելու ջուր չկա, Արցունչյան։ Մեկ էլ պարզում է, որ Սևանի ինչ-որ գյուղերից ծովագյուղում, չգիտեմ, ծովագյուղում մի հատ պուլպուլա կա, որ անսպառելի ջուր ունի։ Ամբողջ աշխարհի պիտի վազետեղից ջուր խմելու, չէ՞։ Հայերը մտածում են փոխանակ դույլ այդ ջուրը ծախենք, մի անգամից պուլպուլակը տվեք, թող գնա։ Այս սրա մասին էր խոսքը, այդ համայնքայի մտածելակերպը բերել է համայնքային ապաթիայի, ասում եմ ոնց որ լեթարգիայի մեջ լի, այո, այդ 30 տարիները բերել են ապաթիայի, 30 տարի, երբ որ իմիտացիոն ռեստարտ եղավ 2018 թվականին, երբ որ հասկացան, որ նապաստակը կարող է առուծին կամ վագրին այսպես ապտակել, ժողովուրդը թռան եւ կախվեցին նապաստակի ականջներից։ Եվ երբ որ դու փորձում ես բացատրել, որ սիրելի մարդիկ, այդ նապաստակն ունի 3 գերագույն գլխավոր պահապաններ, չլինեն այն 3-ը, այս նապաստակը մի վայրկյան էլ չի կարող մնալ այստեղ։ Դուք սխալ ականջներից եք կախվել եւ սխալ տեղ եք պայքարում։ Սա կոչվում է համայնքային ապաթիա։ Եվ այս ամենի հիմքը մանկապարտեզի դպրոցի բացակայությունն է, Արծրուն ջան։ Պարոն Մամեդյան, մենք մի ժամ զրուցեցինք, այսօր սահմանափակենք, ես ձեզ խնդրում եմ հետևյալը։ Իրականությունը նկարագրեցինք, որ հնուց է գալիս խնդիրը, ես ձեզ առաջարկում եմ դուք էլ խորեք, հաջորդ անգամ հանդիպենք, հուսանքը կապի խափանան մեջ չի լինի եւ միասին խորենք լավ ինչ անենք ստեղծված իրավիճակում, երբ ունենք այս ժողովուրդը, որին դուք բնութագրեցիք, եւ ունենք այս ժողովուրդը, որը շատ էլ པարզ է թե ինչ նպատակներով եկել, այս դեպքում ազգակիր հատվածը, ես իրենց ազգակիր եմ ասում այդ ազգի երկրի համար անհանգստացողներին, ինչ անենք համաշխարհային փորձից ելնելով ասեփական պատմությունից դերելով ինչ որ բան անենք, որ կարողանանք կամաց ունենանք թեկուզ մի փոքր հասարակություն, որը ճիշտ արժեքների վրա է հենված եւ կամաց դրան ընդլայնենք։ Այսօր ընդունենք, որ շաղված բազմություն է։ Ձեր վերջին խոսքը եւ ավարտենք։ Վերջին խոսքը պիտի որ առաջինի այսպես տրամաբանական շարունակությունը լինի, Արծրուն ջան, մինչև ես կամ դուք մտածենք վաղը միսօր 10 տարի, 20 տարի մեզանից շատեր արդեն չեն լինի, հետո մեզանից հետո կգան կասեն ինչ անենք որ դզվի,
Այս ամեն ինչի հիմքը նորից եմ կրկնում, սերունդը ճիշտ դաստիարակելն է։ Սերնդին պետք է տալ մի ինֆորմացիա, որին նա երբևէ չի տիրապետել։ Պետք է սերնդին տալ ինֆորմացիա իր գենետիկ տոհմածառի մասին, ճյուղ առ ճյուղ, որտեղ են այդ ճյուղերը, որի վրա են ինչ-որ պատվաստներ արել, որ ճյուղն է էտվել, որն է հասել Ամերիկա, որն է հասել այնտեղ եւ բերել պատճառը հետևանքային կապին։ Ինչի համար ճյուղերը երկարում էին հարևանի բոստանների մեջ բերք էին տալիս, մնում էին մեր բոստանում, ոչինչ էլ չէին տալիս։ Այս ամեն ինչի պատճառը միշտ եղել է եւ կա ներսում։ Դրսում ինչ որ կա, ինչ անուն կա, ազգ, ժողովուրդ, չգիտեմ ինչ խնդիրներ, այս ամենը պատճառը հետևանքային կապ են։ Իսկ պատճառը միշտ եղել է ներսում։ Ման կա պարտեզ։ Սերունդները կրթել 3 տարեկանից 2 տարեկանից։ Բարի, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Առաջի հանդիպման ժամանակ կմտածենք ձեր ասած ինչքանով եւ ինչպես է հնարավոր ինչ չափերով այս մեր իրականության մեջ։ Ես հեռուստադիտողին հիշեցնեմ, որ վերելք հաղորդաշարի հյուրն էր Ֆրանսիայում բնակվող Էդուարդ Մանվելյանը։ Մենք իր գրքերից չխոսացինք, հուսանք հաջորդ անգամ հնարավորություն կլինի, որ ներկայացվի։ Այսօր ասկանը մինչ նոր հանդիպում։ Շնորհակալ եմ, ստեսություն։